Մեր վերնոապավենը, մեր պահապանը, մեր պաշտպանը, շնորհակալ ենք, որ քո սուրբ արյունը Հիսուս ամեն օր մեզ համար բարեխոսում է։ Եվ ամեն օր մենք քո ծածկոցի տակ ենք։ Երանի այն ազգին, որի Աստվածը Տերն է, եւ այն ժողովրդին, որին նա իր համար ժառանգություն է տվել։ Ձեռքերդ բարձրացրու ասա, ես քո ժառանգն եմ։ Շնորհակալ եմ այդ հզոր ժառանգության համար, շնորհակալ եմ Տեր։ Բարի է գոհանալ Տերից։ Նորովի երգել նրան ու ասել, սքանչելի Աստվածն ես մեր։ Թող այսօր քո սիրտը ուղղակի նոր երգ երգի նրան։ Թող քո սիրտը նոր սաղմոս ասի նրա հզոր անվանը։ Բարի է գոհանալ Տերից։ Բարի է գոհանալ Տերից։ Գողության պատարակ մատուցանողը փառավորում է Աստծուն։ Այսօր այստեղ ենք անունդ փառավորելու մեծարելու։ Եվ ասեմ սքանչելի Տեր, շնորհակալ ենք։ Հալելույա։ Տեր ինչ բարի է գոհանալ, սաղմոսել քո անվանով բարձրալ, օրներ քեզ հավատար իմ Աստված, սերն է քո հզոր ողորմած, հզոր ողորմած է քո սերը, եւ ես կգոհանամ քեզնից հավիտյան, քո հզոր սիրո համար։ Օրհնում եք ցնծության երգով, օրհնում եք ցնծության երգով քեզ, ձեռքի որդերով հիանում, ճշմարիտ և հավատար իմ Աստված, սերն է քո հզոր ողորմած, Տեր ինչ բարի է գոհանալ, սաղմոսել քո անվանով բարձրալ, օրներ քեզ հավատար իմ Աստված, սերն է քո հզոր ողորմած, Տեր ինչ բարի է գոհանալ, սաղմոսել քո անվանով բարձրալ, օրներ քեզ հավատար իմ Աստված, սերն է քո հզոր ողորմած։ Տեսնում եք քո հզոր գործերը ամեն օր, և հիանում քեզանով, և ասում ինչ մեծ ու հզոր է մեր Տերը, ամենակարող ու սուրբ։ Տեսնելով քո մեծ գործերն ուրախանում են, մեծ սրտերը լցված են գոհությամբ, միաբան երգում ու մեծարում են, հիացած քո մեծ ողորմությամբ, Տեր ինչ բարի է գոհանալ, սաղմոսել քո անվանով բարձրալ, օրհնել քեզ հավատար իմ Աստված, սերն է քո հզոր ողորմած, Տեր ինչ բարի է գոհանալ, սաղմոսել քո անվանով բարձրալ, օրհնել քեզ հավատար իմ Աստված, սերն է քո հզոր ողորմած, Տեր բարի է գոհանալ, Տեր ինչ բարի է գոհանալ, սաղմոսել քո անվանով բարձրալ, օրհնել քեզ հավատար իմ Աստված, սերն է քո հզոր ողորմած, սերը քո հզոր ողորմած, ասա նրա քո սերը հզոր է և ողորմած, ամեն, հալելույա, քո սերը հզոր է և ողորմած։ Այո, մեր Տիրոջ սերը հզոր է եւ ողորմած։ Ինքը հաղթող Աստված է եւ մեր կյանքում ամեն ժամանակ, ամեն փոթորիկների մեջ ինքը գալիս է եւ ասում է, ահա ես այստեղ, ձեր կողքին, ոչ մի ժամանակ մի վախեցեք, որովհետեւ երբ որ Պետրոսը հավատաց Աստծուն եւ նայեց Աստծուն, նա ջրերի վրայով քայլեց, մի դադարիր հավատալուց եւ քո հայացքը միայն Աստծուն հորինել, որովհետեւ փրկությունը նրանով է, որովհետեւ ինքը անգամ փոթորիկներն է դադարեցնում եւ ծովի վրայով թույլ
ցույց է տալիս, որ դու քայլես։ Հավատքի բարձրացում այսօր։ Հրճակենք մեր ամենքից վրա, որ մենք այո, այսօր հավատ ենք խնդրում, այլ ավելիով Տեր, որ մեր հայացքը դեպի քեզ դառնա, որ մենք մեկս մյուսի չնայենք եւ այս իրավիճակներին չնայենք, որ մենք կանգնենք իրավիճակների վրա եւ հաղթենք, որովհետեւ մեր Աստված ամենակարող է, որովհետեւ մեր Աստված երեք այսօր եւ հավիտյան նույնն է, որ ինքը երբեք չի փոխվում։ Ինքը խաչի վրա արդեն վերցրել է մեր ամենքի հաղթությունը, Տեր, շնորհակալ ենք Տեր, խաչի վրա մեր մեղքը վերցրեց, որպեսզի մենք ազատ լինենք, որպեսզի մենք հաջողված լինենք, որպեսզի մենք կարողանանք իրական պաշտել ու փառաբանել մեր սուրբ ու աննման Տիրոջը։ Այո, նրա անունը հրաշալի է, նա վեր է, նրա անունը վեր է ամեն անունների, չկա մեկը նրա նման, նա միակն է, նա կենդանի է, նա արդար է, հզոր կիրակում մեր Աստծուն, դու փոթորիկն ես նվաճում, ծովի վրայով ես դու քայլում, քոնն է երկինքը և ջերմգիրը, բայց դու Տեր մեզ ընտրեցիր, քո անունն է հրաշալի, չկա մեկը քեզ պես, չկա մեկը քեզ պես, քո փառքն է կրճատում, անունդ բարձրացնում, չկա մեկը քեզ պես, ով կկանգնի գահի դարձեք, արքայությունն է քո հավեք, թողնենք քեզ Տեր սիրելի, մինչ վախճան օրերի, չկա մեկը քեզ պես, ասա նրան, չկա մեկը քեզ պես, հրճակի նրա փառքը, քո փառքն է կրճատում, անունդ բարձրացնում, չկա մեկը քեզ պես, չկա մեկը քեզ պես, չկա մեկը քեզ պես, քո փառքն է կրճատում, անունդ բարձրացնում, չկա մեկը քեզ պես, ով կկանգնի գահի առջեք, արքայությունն է քո հավեք, թողնենք քեզ Տեր սիրելի, մինչ վախճան օրերի, չկա մեկը քեզ պես, ամեն օր կասենք, չկա մեկը քեզ պես, քո փառքն է կրճատում, անունդ բարձրացնում, չկա մեկը քեզ պես, չկա մեկը քեզ պես, չկա մեկը քեզ պես, քո փառքն է կրճատում, անունդ բարձրացնում, չկա մեկը քեզ պես, քո անունն է հրաշալի, քո անունն է հրաշալի, քո անունն է հրաշալի, ողջ երկրի վրա, քո անունն է հրաշալի, քո անունն է հրաշալի, քո անունն է հրաշալի, ողջ երկրի վրա, չկա մեկը քեզ պես, չկա մեկը քեզ պես, քո փառքն է կրճատում, անունդ բարձրացնում, չկա մեկը քեզ պես, չկա մեկը քեզ պես, չկա մեկը քեզ պես, քո փառքն է կրճատում, անունդ բարձրացնում, չկա մեկը քեզ պես, չկա մեկը քեզ պես, չկա մեկը քեզ պես,
Եկել ոչ փառքը քոնն է։ Եկել ենք անունդ բարձրացնելու եւ ասելու աննման Տերն ես մեր։ Տերն է մեր փրկությունը։ Եկել ենք հրճակելու դու ես մեր ասպարը, մեր պահապան է, քո անունը ամուր աշտարակ է։ Եվ արդարը մտնում է եւ ապրում է Հավիտյան։ Հավիտյան նրա անունը քեզ համար հզոր պահապանն է։ Նա է իմ փրկությունը, նա է իմ ապավենը։ Եվ ես չարից բիլի չվախենամ։ Տերն է իմ փրկությունը։ Նա է իմ հաղթության դրոշը։ խոսքն ասում է, եթե անցնես ջրերով, ջրերը քեզ չեն ողում։ Կրակները քեզ չեն այրի։ Մահը չի կարող քեզ մոտենալ, որովհետև կյանքը եկել է արդեն։ Նրա անունն է կյանք եւ կյանք ավելիով։ Նա է մեր բարի հովիվը, որ առաջնորդում է մեզ ամեն օր իր բարի արոտավայրերում։
Եվ նա գիտի սեղան պատրաստել իր ժողովրդի համար, իր արոտի համար, հենց թշնամու դիմաց։ Այսօր թշնամու դիմաց նա իր սեղանն է պատրաստել։ Եվ այսօր գայստեղից եք խնջույքին մասնակցելու եւ ուրախանալու ցնծալու նրա առջեւ եւ ասելու բարի հովի, օրհնում եմ քո անունը, հավատարիմ ես հավիտյան։ Ջրերի մոտ հանդարտ, առաջնորդում ես ինձ, ու տալիս ես խաղաղություն, դեր մտքից վեր խաղաղությունը, հովիվն ես ինձ, ես երբեք չարիք չեմ վախենա, ջրերի մոտ հանդարտ, առաջնորդում ես ինձ, ու տալիս ես խաղաղություն, և ուր էլ որ գնամ, չեմ վախենա ջարից, ուր էլ որ գնամ, դու հավատարիմն ես, դու ինձ հետ ես միշտ, Gönam, չեմ վախենա ջարից, ոցուբը գավազանը մխիթարում է ինձ, ուր էլ որ գնամ, չեմ վախենա ջարից, ուր էլ որ գնամ, դու ինձ հետ ես միշտ, ուր էլ որ գնամ, չեմ վախենա ջարից, հոցուբը գավազանը մխիթարում է ինձ, Господь, Ты пастырь мой, я ни в чем не буду нуждаться, Ты мой покой, Ты покоишь меня на смачных пожитях, к водам тихим водишь меня, Господь, Ты пастырь мой, я ни в чем не буду нуждаться, Ты покоишь меня на
Հալելույա, շնորհակալ ենք Տեր։ Շնորհակալ ենք քո հզոր հավատացության համար։ Շնորհակալ ենք Տեր։ Եկեք օրհնենք նրա անունը։ Եկեք օրհնենք նրա անունը եւ նրա անունը օրհնենք մեր ընծաններով, որովհետեւ Աստծո խոսքը ասում է. Եկեք իմ առաջ, փառաբանեք իմ անունը, ընծաբերեք եւ երկրպագեք։ Թող այսօր մեր ընծանները հաճելի լինեն նրան։ Օրհնենք գառնուկին նրան, որ մեզ համար չխնայեց ոչինչ, նա որին իր անունը հղեց։ Օրհնությունը գառնուկին է, որովհետև նրա գահը հավիտենական է, եւ հավիտյան նա է տերերի տեր ու թագավորների թագավոր։ Հավիտյան նա հաղթեց եւ բազմեց իր գահին։ Հալելույա։ Զորություն կա քո արյան մեջ։ Հաղթանակ կա քո արյան մեջ կառնելը։ Օրհնությունը մեր Աստծուն է, որ գահին է բազմել, զորությունը գառնուկին է, որ գահին է բազմել, օրհնությունը մեր Աստծուն է, որ գահին է բազմել, օրհնությունը գառնուկին է, որ գահին է բազմել, ամեն օրհնություն, փառք, իմաստություն, գոհություն եւ պատիվ, զորություն, կարողություն, մեր Աստծուն, հավիտյան հավիտենից, ամեն, ամեն օրհնություն, զորություն, կարողություն, մեր Աստծուն, հավիտյան հավիտենից, ամեն։ Ամենակարող Սուրբ Աստված, Всемогущий Святой Господь, քո գահի առջև ենք հիմա։ перед Твоим престолом сейчас. Շնորհակալ եմ Հիսուս, քո թանկ Սուրբ արյան համար Տեր, Благодарим за Твою ценную кровь, Господь. որ դու քո Սուրբ արյունն ես թափել մեր մեղքերի համար Տեր Աստված, Что Ты свою святую кровь пролил за наши грехи, Господь. եւ մորթված գառնուկ նստած ես հորաչ կողքին հիմա, որպես բարեխոստեր, Ты сидишь по правую сторону от Отца, как ходатай, որպես մեր դավանյանքի Տերը։ который Господь наших исповеданий. Շնորհակալ եմ Հիսուս, Благодарю Тебя, Иисус. ամեն փառքը, պատիվը, մեծարակը թող այսօր բարձրանա քեզ Հիսուս։ Все прославление, поклонение пусть Մենք քո առջև Господь. ենք Աստվածի, Перед Тобою, Господь. եւ քո Սուրբ արյունը թող այսօր մաքրի մեզ, И սրբի, Твоя святая кровь пусть сегодня очистит нас. եւ թող առանձնացնի մեզ քո հետ այսօր Տեր И пусть Աստված։ сделает нас в единстве с Тобой, Господь. Մենք ուզում ենք այսօր մեկանալ քեզ հետ։ Мы хотим воссоединиться с Тобою, Господь. Մենք պաշտում եւ մեծանում ենք միայն քո անունը Տեր Мы Աստված, преклоняемся и преклоняемся перед Твоим именем, Господь. որովհետեւ միայն դու ես արժանի փառքի, պատվի եւ մեծարանքի։ Что только Ты достоин прославления, поклонения и Եվ մենք այսօր величия. համաձայնվում ենք քո հետ Տեր։ И мы соглашаемся сегодня с Тобою, Господь. Համաձայնվում ենք քո խոսքի հետ Տեր։ Соглашаемся с Твоим Словом, Господь. Համաձայնվում ենք քո ամեն ասացների հետ Աստված։ Соглашаемся со всем сказанным Тобою, Господь. Այսօր մենք համաձայնվում ենք միմյանց հետ Աստված։ Сегодня мы соглашаемся друг с другом, Господь. Դարձում ես մեկ սիրտ եւ մեկ հոգի Տեր։ Делай нас одним сердцем и одним духом, Господь. Նույն հոգու մեջ Տեր В Աստված, одном духе, Господь. նույն գործի մեջ կանգնած, В одном деле, Господь, նույն стоя. հավատամքի։ В одной вере, Господь. Շնորհակալ եմ Հիսուս,
Благодарю Тебя, Иисус. Թող ամեն օրհնություն այսօր բարձրանա երկիր։ Пусть все благословения поднимутся Եվ թող сегодня մեր на աղոթքը небеса. եւ երգը այսօր անշաբույր խունգ ծխան քո առաջ И пусть наша Աստված։ молитва и наша песня, Господь, будет как благоухание для Մենք Тебя. եւս մեկ անգամ կերգենք, թող ամեն օրհնությունը И քեզ мы еще լինի։ раз поем, чтобы все благословения Тебе были. Շնորհակալ եմ Իսուս, Благодарю Тебя, Иисус. շնորհակալ եմ քո թանկարյան համար, Տեր։ Благодарю за Твою драгоценную кровь. Շնորհակալ եմ հարության այդ զորության համար, իմ Աստված, За Твое воскрешение, Господь. որ դու բժշկող Աստված ես, կյանք Что տվող Ты Աստված ես, исцеляющий Господь, Бог, который дает жизнь. որ դու նա ես, որ երբեք չես խաբում, Что Ты тот, который никогда не обманывает. որ դու մարդ չես, որ սուտ խոսես, Что Ты не человек, чтобы солгать. եւ ոչ էլ մարդու որդի, որ И խաբես, не сын человеческий, чтобы обманывать. այլ քո այոնալու է եւ ոչը ոչ։ Но Твое да, а нет. Շնորհակալ եմ Իսուս։ Благодарю Тебя, Թող Иисус. փառավորվի անունդ այսօր եւ Пусть հավիտյանս прославится Твое հավիտյանս։ имя Ամեն։ сегодня и во веки веков. Аминь. Можете сесть. Благодарим вас, группа прославления. Пусть Господь благословит. Սիրելի մեծ դիտողներ, Возлюбленные люди, которые нас смотрят, այսօր on-line ծառայություն ենք անում у нас сегодня онлайн служение. եւ եկեղեցու շատ անդամներ այսօր այստեղ չէ։ И многие члены церкви сегодня не здесь. Դուք ֆիզիկապես այստեղ չեք այսօր, բայց գիտեմ որ հոգեպես մեզ հետ եք։ Вы физически не здесь, не с нами, но духовно вы с нами. Եվ ես գիտեմ որ դուք հիմա մեզ հետ մեկ սիրտ եւ մեկ հոգի եք։ И я знаю, что вы вместе со мной одно сердце, один дух. Այսօր ամենակարևորը նա է որ մենք համաձայնվենք Տիրոջ հետ Сегодня самое важное то, чтобы мы согласились с Господом եւ համաձայնվենք Տիրոջ ամեն ասացի հետ и чтобы соглашаться со всяким сказанным Господом. եւ Տիրոջ ասենք այո, ալելույա։ И чтобы сказать Господу да, аллилуйя. Մենք քո մեջ ենք Տեր Мы в Тебе, Господь, եւ հավատում ենք քո ամեն խոսքին и верим во всякое Твое Слово, Господь. եւ գիտենք որ դու մարդ ես որ սուտ խոսես И мы знаем, что Ты не человек, чтобы солгать, եւ ոչ էլ մարդի որդի որ խափես и не сын человеческий, чтобы обманывать. այլ нրա այոն այոյի եւ ոչը ոչ Но его да, а нет. ալելույա Տիրոջը Аллилуйя, Այս Господу. հավատում եմ նրա ամեն ասացի Скажи, я верю во всякое сказанное им, որովհետեւ նա Աստված է потому что Он Господь, եւ նա երբեք չի սուտ խոսում и Он никогда не обманывает. ալելույա Տիրոջը Аллилуйя Господу. Սիրելիներ, կար ժամանակ որ մենք խոսում էինք Было время, когда мы говорили, Եվ ասում ենք այդ կա ժամանակ որ հալածանքներ կսկսվեն что придут времена, когда придут гонения, եւ դուք չեք կարող այլևս եկեղեցի գալ и вы не сможете больше ходить в церковь, միասին Տիրոջ տուն էինք գնում, И- Տիրոջն էինք и вы պաշտում будете мечтать о тех днях, что как мы ходим к Господу, поклоняемся Господу. Եվ կարծես ոչ ոք չէր պատկերացնում որ այո կգան այսօր հալածանքներ չեն, բայց մի տեսակ հալածանքի նման է И никто не представлял, сегодня, конечно, не гонение, но немного что-то похожее на это. Եվ տեսնում եք որ մենք շատերը չեն կարող այսօր գալ И мы видим, что многие не могут сегодня прийти. Եվ մեկտեղ հավաքվելը կարծես շատ տեղերում եւ մեր տան մեջ էլ մեր եկեղեցում էլ կարծես չկա И чтобы собираться в одном месте, во многих местах, и у нас в частности, как будто нету сейчас этого. բայց ամենակարևորը որ մենք լինենք Աստծո մեջ Но самое важное, чтобы мы были в Боге. մնանք Աստծո հետ
чтобы мы оставались с Богом, Եվ մինչև վերջ մնանք Աստծո մեջ։ чтобы мы до конца остались с Богом. Որովհետև եթե ժամանակները չար են, Потому что если времена уже злые, Աստված չար չէ, то Господь не злой. Աստված բարի է, Господь Бог благ и եւ добр. ամենակարևորը որ մենք լինենք բարի Աստծո հետ։ И что самое важное, чтобы мы были с благим Богом. Եվ ճանաչենք Աստծո բարությունը, И чтобы мы познали благость Божью. եւ երբեք չհեռանանք Աստծո ճշմարտությունից։ И чтобы никогда не отдаляться от истины Божьей. Որտեւ Աստծո ճշմարտությունն է, որ գալիս եւ ազատ է անում։ Потому что истина Божья приходит и освобождает. Որտեւ միայն Աստծո ճշմարտությունն է, որ կարող է մեզ ազատ անել։ Только истина Божья может сделать нас свободными Ամեն կեղծիքներից։ от всякой лжи, Դուք տեսնում եք այսօր աշխարհը կեղծիքի մեջ է, от всяких подделок. Вы видите мир в подделках, ստի մեջ в вранье, во лжи. եւ ուր է տանում։ И куда это ведет? Բայց մենք գիտենք, որ Աստված ճշմարտություն է։ Но мы знаем, что Господь есть истина. Եվ մենք տեսնում ենք, И мы видим, որ գուցե այս ամենը տանում է միտեղ, որ շուտով անօրենության մարդը կգա։ что все это ведет к тому, что придет Антихрист. Բայց կարևոր է, որ մենք ճանաչենք ով է Աստված։ Но важно, чтобы мы познали, кто есть Бог. Եթե մենք չճանաչենք այս օրերին ով է Աստված, Если в эти дни мы не познаем, кто есть Бог, վաղը գուցե ուշ լինի։ может быть, завтра будет поздно. Եվ մենք վաղը չկարողանանք տարբերել Աստված է խոսում, թե Սատանան է խոսում։ И может быть, завтра мы не сможем отличить, Бог говорит или дьявол. Եվ սա ում կամքն է, Աստծո կամքն է, թե Սատանայի կամքն И է։ чья это воля, воля Божья или воля дьявола? Դրա համար շատ կարևոր է, որ մենք միաբանության մեջ ունենանք Աստծո միտքը։ Поэтому очень важно, чтобы в единстве мы имели мысль Божью. Երբ որ մենք մենակ ենք, Тогда мы одни. ամեն տեսակի մտքեր կարող են գալ։ Всякого рода мысли могут приходить. Ամեն տեսակի սխալ հայտնություններ եւ սխալ մարգարեություններ կարող են գալ։ Всякого рода неправильные пророчества могут прийти. Բայց երբ որ մենք միաբանության մեջ ենք, մենք քննում ենք Աստծո հոգին եւ տեսնում ենք ինչ ասում Աստված։ Но когда мы в единстве, мы исследуем Божье Слово и понимаем, что говорит Господь. Եվ ինչ ասում Աստծո խոսքը իր հոգով։ И что говорит Слово Божье своим духом. Ալելույա։ Аллилуйя. Ալելույա Տիրոջը։ Аллилуйя Մենք Господу. կարող ենք հոգով քննել միայն Աստծո խոսքը։ Мы можем духом исследовать только Слово Եվ Божье. միայն հոգով կարող ենք հասկանալ ինչ ասում Աստված։ И только духом можем познать, что говорит Господь. Եվ այսօր շատ կարևոր է նորից եմ կրկնում հայտնության եւ իմաստության հոգին Աստծո И գիտությունով։ сегодня очень важно дух откровения, премудрости, познаниями Его. Որովհետեւ միայն այդ ժամանակ է որ մենք ճանաչում ենք որն է Աստծո կամքը։ Только в это время, когда мы познаем, что есть воля Божья, Որովհետև Աստծո կամքը բարին, հաճելին եւ կատարյալն է։ потому что воля Божья благое, угодное, совершенное. Եվ Աստված վատ բաներով չի փորձում։ И Господь Бог злыми вещами не испытывает Եվ никого. ինքն էլ չի փորձվում։ И сам не испытывает. Ալելույա Տիրոջը։ Аллилуйя Господу. Ուրեմն քննենք այսօր գրքերը։ Поэтому давайте исследовать книги. Եվ տեսնենք ինչ է խոսում Աստծո խոսքը մեզ հետ И այսօր։ посмотрим, что говорит Слово Божье с нами сегодня. Ես ուզում եմ միանգամից թվոց 14-28-ը կարդալ քեզ համար։ Я хочу сразу прочитать книги Числа, 14 глава, Ասեք նրանց ես կենթանի եմ, 28 стих. ես կենթանի եմ, ասում է Տերը, թվոց Скажи им, 14-28։ живу я, говорит Господь. Ինչ որ մեկը թողասի, այմա տանը նստած սիրելի եկեղեցի, սիրելի մեծ դիտողներ, ասա Տերը կենթանի է։ Скажи, возлюбленный человек, который смотрит нас, что жив Господь. Ես կենթանի եմ, ասում է Տերը։ Живу я, говорит Господь. Որ ինչպես որ դուք իմ ականջների առաջ խոսեցիք, այդպես էլ կանեմ ձեզ։ Как говорили вы вслух мне, так и сделаю вам. Ինչ ենք մենք խոսում Աստծո ականջների առաջ։ Что мы говорим к ушам Господа сегодня? Աստված լսում է։ Бог слышит. Ինչ որ մենք խոսում ենք, այդպես է անելու Աստված։ То, что мы говорим, таким образом и сделает Господь. Շատ կարևոր է որ դու լսես ինչ ես խոսում, որ դու տեսնես ինչ ես խոսում։ Очень важно, чтобы ты слышал и видел, что ты говоришь. Աստված անում է քո խոսքի համեմատ։ Господь Бог делает согласно твоему слову. Ուրեմն նշանակում է մինչև խոսելը մտածիր։ Поэтому означает, перед тем, как что-либо говорить, подумай. Մինչև քո որոշումները Աստծո առաջ բերելը մտածիր։ Перед тем, как приводить свои решения перед Господом, подумай. Որովհետև շատ կարևոր է ինչ ես դու խոսում այսօր Աստծո ականջների առաջ։ Потому что очень важно, что ты сегодня говоришь к ушам Бога. Եվ դու շատ անգամ կարծես, ապա ինչու։ И ты очень часто будешь спрашивать, почему? Ինչու Աստված չօգնեց։ Почему Господь не помог? Ինչու Աստված չարեց։ Почему Господь не Ինչու сделал? Աստված չբժշկեց։ Почему Господь не исцелил?
Աստված է մեղավոր։ Бог виновен. Աստված չհանեց ինձ։ Бог не вывел Իսկ меня. ինչ ես դու խոսում Աստծո առաջ։ А что ты говоришь перед Богом? Գիտես, երբ որ մարդուն ինչ որ մի բան են ախտորոշում, ինչ որ հիվանդություն մարդը սկսում է վախենալ։ Когда человеку ставят какой-то диагноз плохой, то он начинает бояться. Երբ որ գալիս են իրավիճակներ, դեպքեր մարդիկ սկսում են վախենալ։ Когда приходят обстоятельства, плохие обстоятельства, человек начинает бояться. Գուցե հիվանդանա, Может быть, я заболею. գուցե այս վիրուսը ինձ էլ հասնի։ Может быть, и этот вирус и до меня доберется. Գուցե ես սովից մեռնեմ։ Может быть, я с голоду умру. Ես ուզում եմ որ դու այսօր ասես Աստված այնքան բարի է, Я сегодня хочу, чтобы ты сказал, Господь настолько благ, որ իր միածին որդին տվեց։ что Он отдал Сына Своего Հովաննես Единородного. 3:16 Евангелие от Иоанна 3 глава 16 Ամեն стих. նրան հավատացողը չկորչի, Чтобы всякий верующий в Него не погиб, այլ հավիտենական կյանք ունենա։ но имел жизнь вечную. Այսքան բարի Աստված, Вот настолько добрый որ Господь, եթե իր որդին չխնայեց, что если не пожалел своего ապա Сына, ինչ պետք է խնայի քեզանից։ то что должен пожалеть для тебя? Բժշկություն, Исцеление, գումար, финансы. ինչ պետք է քեզանից Աստված այսօր պահի եւ չտա։ Что должен Господь Бог удержать от тебя и не дать тебе? Աստված որ խոստանում է, ուրեմն կանի։ Господь, когда обещает, Он и делает. Որտեւ Աստծո այոն այո է եւ ոչը ոչ։ Потому что Его да, а нет, нет. Իսկ ինչ ինձանից կախված։ А что от меня зависит? Ինչ եմ ես խոսում։ Что я говорю? Ինչ ենք մենք խոսում։ Что мы Եվ говорим? ինչպես ենք փոթորիկներ ընդունում։ И мы как принимаем бури? Արդյոք շատ ժամանակ փոթորիկների ժամանակ մենք բարձրացնում ենք Աստծո խաղաղությունը։ Действительно ли во время бури мы поднимаем мир и покой Թե Божий? մենք բռնկվում ենք, Или мы թե боимся, վախենում ենք, թե գոռում ենք, страшимся, թե кричим, աղաղակում ենք, восклицаем? թե մեր գլուխը պատին ենք տալիս, օ, ես չեմ դիման այս ամեն ինչի։ Или бьем головами об стены и говорим, мы не сможем все это Իհարկե, пережить? առանց Աստծո ոչ ոք չի կարող այս ամենին դիմանալ։ И действительно, без Господа Бога никто не может противостоять всему Եվ ուզում եմ этому. այսօր ասել դու Տեր ունես, Աստված։ Я хочу сказать тебе сегодня, у тебя есть Господь Бог. Այսօր ասել ես Տեր ունեմ։ Скажи сегодня, у меня есть Господь Եվ իմ Бог. Տերն էլ Աստված է։ И мой Господь это Бог. Ամենակարող Աստվածն է իմ Տերը։ Всемогущий Бог мой Господь. Եվ անհնարի ոչինչ չկա Աստծո համար։ И нет ничего невозможного для Него. Ինչ որ մարդու համար անհնար է, То, что для человека невозможно, Աստծո համար ամեն բան է հնարավոր։ для Господа Бога все Ինչ возможно. որ մարդու համար հնարավոր չէ։ То, что для человека невозможно, Աստծո համար ամեն բան հնարավոր է для այսօր։ Господа Бога все возможно сегодня. Ուրեմն իմ օգնությունը Տերից է։ И моя помощь от Господа. Ես նայում եմ դեպի սարերը, դեպի Տերը եւ ասում եմ իմ օգնությունը Տերից է։ И я смотрю на горы, откуда моя помощь. Ամենադժվար պահին իմ օգնությունը Տերից է։ Самый трудный момент моя помощь от Господа Երբ Бога. որ ինձ ասեն դու պիտի մեռնես, որովհետեւ քո վրա սխալ դիագնոզ են դրել, ես կասեմ իմ օգնությունը Տերից է։ Если мне скажут, что ты должен умереть, потому что на меня поставили неправильный диагноз, я скажу, моя помощь от Господа. Որովհետեւ երբ որ ձեզ ինչ-որ բան են ախտորոշում, դու ասա իմ օգնությունը Տիրոջից է։ Потому что если вам ставят какие-то плохие диагнозы, говорите, что моя помощь от Господа. Որովհետեւ երկրորդ Տիմոթեոս 1:7-ում գրված է, Աստված մեզ չի տվել վախի օքի։ Потому что в послании Тимофея во 2 написано, что Господь Бог не дал нам духа страха, Այլ Աստված տվել է մեզ զորության, զգաստության եւ սերի օքի։ но Господь Бог дал нам духа любви, целомудрия. Աստված մեզ տվել է զորության օքի։ Господь Бог дал нам дух силы. Ես ուզում եմ որ դու այսօր զորանաս Տիրոջ կարողությունով։ Я хочу, чтобы ты сегодня стал сильным возможностями Божьими. Ես ես կզորանամ, իմ սիրտը կզորացնեմ Տիրոջով։ И скажи, что я сделаю свое сердце сильнее Господом Богом. Գիտես շատ ժամանակ թշնամին ուզում է մեր սրտերը թուլացնի։ Очень часто дьявол хочет ослабить наши сердца, Մեր սրտերը թուլացնի վախի պատճառով։ ослабить наши сердца по причине страха. Բայց այսօր Աստված ուզում է որ մեր սրտերը զորանան։ Но сегодня Господь Бог хочет, чтобы наши сердца стали Որովհետև сильнее. Աստված մեզ տվել է զորության օքի։ Потому что Господь Бог дал нам дух силы. Գիտես որ Աստված մի մեծ խոստմունք ունի քեզ համար։ У Господа Бога есть сильное обетование для тебя. Գալիս է Սատանան եւ ասում է չի լինի։ Приходит дьявол и говорит, не получится. Ամեն կերպով գալիս եւ ասում է դա չի լինի։ Приходит по разным причинам и говорит, не будет. Շատ կարևոր է այսօր քո որոշումը։ Очень важно сегодня твое личное Ես իմ решение. որոշումը կբերեմ Աստծո առաջ։ Я свое личное решение приведу перед Եվ Господом Богом. կասեմ, բայց Աստծով կլինի։ И скажу, что с Господом Богом будет. Որովհետև եթե Աստված իմ
կողմն է, Потому что если Господь Бог за меня, ով կարող է լինել ինձ հակառակ, то кто может быть против меня? եթե Աստված է իմ кողմը։ Если Господь за Իսկ եթե меня, Աստված իմ կողմը։ если Господь Бог на моей стороне, Երբ որ ես ուղիղ եմ Աստծո հետ։ когда я прям с Господом Երբ Богом, որ ես уղիղ եմ Տիգրանի հետ։ если я правильно в своих Երբ поступках с որ ես Тираном, ուղիղ եմ ձեր հետ։ когда я правильно в своих поступках Այդ с вами, ժամանակ Աստված ինձ հետ է։ тогда Господь Бог со мною. Եվ ես իրավունք չունեմ Աստծո խոսքը շեղելու, И я не имею права искажать Слово Божье կամ ինչ որտեղ Աստծո խոսքը այսենց աբիեսներ անել։ или объезжать какими-то путями, местами Слово Աստծո Божье. խոսքը այո է եւ ամեն է։ Слово Божье да и аминь. Շատ կարևոր է ինչ ասում Աստված։ Очень важно, что говорит Господь. Հարտասյոց Սաղմոսում գրված է։ В 116 Псаломе написано, Հարտասյոց Սաղմոս в 117 Псаломе 17 стих говорится, Ես չեմ մեռնել, я не умру, այլ Աստծո փառքը կպատմեմ։ но буду рассказывать славу Божью. Այ հիմա այսօր մեզ դիտողներ, сիրելի մեզ Сегодня те դիտողներ, люди, которые нас смотрят сегодня, երբ որ ինչ որ բողջ են ախտորոշել քեզ, ինչ որ если վարչար բան, что-то, какой-то плохой диагноз тебе поставили, ես խնդրում եմ, որ դու այսօր կարողանաս ասել, я хочу, чтобы ты сегодня смог сказать, դավանել քո վրա, ես չեմ մեռնել, провозгласить на тебе и сказать, я не умру, ես չեմ մեռնել, я не умру, այլ Աստծո փառքը պիտի պատմեմ։ но буду рассказывать славу Սա իմ Божью. բախշին է, կյանքը։ Это и есть моя участь, моя Հիսուս жизнь. եկավ, որպեսզի մենք կյանք ունենանք եւ ել ավելի կյանք։ Иисус Христос пришел, чтобы мы имели жизнь и жизнь с избытком. Բժիշկները կարող են գալ եւ գլուխներ այսպես թափահարել Врачи могут приходить и качать головой եւ ասել վերջ, այլևս չկա հույս։ и сказать, что конец, больше нет надежды. Իմ հույսը բժիշկը չէ։ Моя надежда не врач, Իմ հույսն Աստված է։ моя надежда Ես Господь պետք Бог. է այսօր ասեմ ոչ, եթե դու գլուխդ այդպես ես անում, И я сегодня должна сказать, нет, если ты качаешь так головой, Աստված ինձ համար այսպես է անում, то ասում է Господь այո։ Бог утвердительно качает головой и говорит, да Աստծո мне. պատասխանը դու կապրես։ Ответ Божий, ты будешь жить. Կգան բժիշկները եւ կասեն ոչ, դու կմեռնես, Придут врачи и скажут, нет, ты умрешь. բայց ես կասեմ ոչ, ես պիտի ապրեմ։ Но я скажу, нет, я должна Եվ жить. ես չեմ հավատում այսօր սատանայի ստին։ И я сегодня не верю в ложь дьявола. Սատանան ստախոս է։ Дьявол обманщик. Եվ նրա նպատակն է անդադար խաբել։ И его намерение, планы беспрерывно Եվ եթե лгать. գրված է, եթե կարելի լիներ ընտրվածներին էլ կմոլորեցներ, И написано, если можно было бы, то и избранных он бы запутал. մենք մտածում ենք, օ, դա այն ժամանակ է վերջումը միայն, երբ որ Արմագեդոնի պատերազմը վերջանա, И мы думаем, что это в самом конце, когда война Армагеддон закончится, երբ որ հազարամյան վերջանա, когда тысячелетнее царствование երբ որ закончится, սատանան մի կարճ ժամանակով արձակվի, и дьявол будет отпущен на короткое время. այդ ժամանակ եթե կարելի լիներ ընտրյալներին И только в կմոլորեցներ, это время, если можно было бы, то избранных он бы запутал. բայց ես ասեմ այսօր այդ խոսքը արդիական է։ Но я сегодня скажу, что это слово действует сегодня. Եվ դու պետք է մտածես, И ты должен думать, արդյոք սատանան քեզ չի մոլորեցնում։ и действительно ли может запутать тебя Նրա дьявол или նպատակն է нет. մոլորեցնել։ Его цель в том, чтобы запутать тебя, обмануть тебя. Հովանու 10-ում ասում է գողը սատանան չի галիս միայն գողը։ Евангелие от Иоанна, 10 глава, 10 стих говорит, дьявол приходит не только, чтобы обокрасть, Այլ գողանա, թալանի եւ սպանի։ но и обокрасть и убить. Բայց Հիսուս եկավ որպեսզի մենք կյանք ունենանք։ Но Иисус пришел, чтобы мы имели жизнь, Եվ ավելիով կյանք։ и жизнь с избытком. Այ որ աղոթք ենք անում, Աստված հաճախ ասում է. Когда вы молитесь, Господь Бог часто говорит, Վերցրեք Եփեսացիների 6-րդ գլուխը եւ վերցրեք Հակոբոս 4-րդ գլուխը, հակառակ կանգնեք սատանայի եւ հակեք Աստծո սպառազինությունները։ противостаньте дьяволу и оденьте доспехи Божьи. Որտեղ եթե մենք հակառակ կանգնենք սատանային, Потому что если мы противостоим дьяволу, ինքը կփախչի մեզան։ он убежит от нас. Եվ հակնենք Աստծո սպառազինությունները, И оденем доспехи Божьи. Это написано в послании к Ефесянам 6 главе. Եվ ճիշտ դավանություններ անենք։ И чтобы мы делали правильное Որտեղ провозглашение. Եբրայեցիների 3:1-ում գրված է. Послание к евреям 3 глава 1 стих написано. Ուստի սուրբ եղբայրներ, Поэтому, святые братья, երկնավոր կոչումի մասնակից, участники земных призваний, մտիկ տվեք մեր դավանության առաքյալին եւ քահանայապետին Հիսուս Քրիստոսին։ Եբրայեցիների 3:1
Послание к евреям, Ես նորից կկարդամ քեզ 3 համար։ глава, 3 глава, 1 стих. Ոստի Սուրբ եղբայրն է։ Итак, братья святые, Երկնավոր կոչուի մասնակիցներ։ участники в небесном звании, Մտիկ տվեք մեր դավանության առաքյալի եւ քահանայապետին разумейте посланника и первосвященника, Քրիստոս Հիսուսին։ исповедание нашего Иисуса Христа. Իշոն մեկը թող ասի դավանությունը հեռացնում է վախը։ Пусть кто-нибудь скажет, что исповедание удаляет страх. Իշոն մեկը թող ասի դավանությունը հեռացնում է վախը։ Пусть кто-нибудь скажет, что исповедание удаляет страх. Գիտեք մի քանի օր առաջ իմ եղբորը այսպեսի բան ասեցի, որ գուցե կորոնավիրուսով հիվանդ է Հայաստանում։ Несколько дней назад моему брату сказали, что может быть он болеет коронавирусом. Եվ ես միշտ ամեն անգամ ասել եմ կարևոր ինչ ասում Աստված։ Я всегда говорила, что важно, что говорит Бог. Եվ Աստված ասեց ոչինչ չկա վախենալու, չկա դա։ И Господь Бог сказал, что нет ничего, чтобы бояться, нет этого. Գիտես, երբ որ մարդկանց ասում ես, որ Աստված ասեց չկա դա, Когда людям говорит, что Господь Бог сказал, что нет этого, մարդը մի տեսակ չի հավատում։ человек как бы не верит этому. Եվ նորից ասում է, եւ ինձ այսպես էր ասում աղբորս կինը։ И жена моего брата так мне говорила. Իր թոքերի վիճակը լավ չի։ Его легкие в плохом состоянии. Եվ եթե այդ հիվանդությունը լինի, ինքը չի ապրի։ И если эта болезнь будет, то он не будет жить. Գիտես, մի տեսակ մարդկանց հոգնում ես ասել, սխալ մի խոսեք։ Немного устаешь людям постоянно объяснять, чтобы они говорили правильно. Եվ դժվար է անգամ եկեղեցու ժողովրդին ասել, որ Աստված բան է ասել։ И очень тяжело иногда даже людям в церкви объяснить, что Господь Бог что-то говорит. Եվ կարող են անգամ քեզ քարկոծել։ И может быть даже начнут тебя кидаться Եվ камнями. ես համոզվեցի գուցե սպանել։ И я убедилась, что может быть даже убить. Բայց չլսել ինչ ասում Աստված։ Но не послушать, что говорит Господь Бог. Եվ այս օրերի մեջ И в эти дни ես հասկացա, я поняла, որքան կարևոր է հակառակ կանգնել սատանային։ насколько важно противостоять дьяволу. Եվ երբ որ հակառակ ես կանգնում սատանան փախչում է քեզ։ И когда противостоишь дьяволу, дьявол убегает от тебя. Եվ գուցե այսօր նրան ասել են, որ դու ունես պլիվմանիա, И ему, может быть, сказали, что у тебя есть пневмония. բայց ես անդադար ասում եմ չկա այդպիսի բան, չկա այդ։ Но я беспрерывно говорю, что нет этой болезни. Բայց մեծ գումարներ են այսօր ուսում եւ ասում են, գիտեք, մեծ գումարներ տվեք, օրը այսքան մեծ գումար եւ մենք քեզ կբժշկենք։ И они говорят, дайте большие деньги, там каждый день, и мы тебя вылечим. Եվ ես անդադար այստեղից ասում եմ, չկա այդ հիվանդությունը նորմալ բժշկի մոտ տարեք, թող հերկվի։ И я говорю отсюда беспрерывно, что нет этой болезни, приведите его к нормальному врачу, пусть это опровергнут. Որովհետեւ Աստված արդեն հերկել է, չկա նման։ Потому что Господь Бог уже опроверг это, Այդ нет ничего մարդն անգամ подобного. ջերմություն չունի։ У этого человека даже нет температуры. Ժամանակի թոքերի խնդրեմ է ունեցել, սպիներ կան գուցե։ В свое время у него были проблемы с легкими, да, Բայց հիմա չկա դա։ но этого нет сейчас. Եվ ես այսօր Հիսուս Քրիստոսյանով հեռացնում եմ դա։ И я сейчас именем Иисуса Христа Ամեն удаляю սատանայսուտ եմ եղբոր կյանքի։ всякую ложь дьявола в жизни моего Եվ брата. ոչ միայն նրա, այլ մեզ դիտողների հիմա։ Но не только для него, но для всех тех, кто Հիմա որ смотрит դու нас. մեզ դիտում ես, Сейчас, которые нас смотрят, կարևոր չի ինչ են ասել քեզ, ինչ են ախտորոշում քեզ։ не важно, что тебе говорят, не важно, какой диагноз тебе Դա ставят. սատանայի սուտն է, Это այսօր ложь հակառակի դիավոլը։ սատանայի։ Եվ նա պիտի փախչի քեզանից այսօր։ И она должна убежать, и это должно Եվ убежать այսօր от тебя. դավանի եւ ասա, И сегодня провозгласи и скажи, ես բժշկված եմ, ես Я առողջ եմ, исцелен, я- ես հաջողակ եմ, ես я օրհնված եմ։ успешен, я благословлен. Ալելույա Տիրոջը։ Аллилуйя Господу. Մատթեոս 8:10-ում Աստված ասում է, գրել է, նա մեր հիվանդությունները վերառավ։ Евангелие от Матфея 8 главе написано, что Он взял наши болезни Եվ մեր ցավերը բժշկեց։ и исцелил наши боли. Եսայա 53:5-ում գրված է։ Книга пророка Исаии, 53 глава, 5 стих Եսան написано. մինչև Հիսուս Քրիստոսի գալուստը երկիր տեսավ Հիսուսին։ До прихода Иисуса Христа Исаия увидел Иисуса Христа Եվ տեսավ մորթված գառնուկը։ и увидел закланного агнца. Եվ ասեց նա մեր ցավերն է վերառնում։ Он берет наши болезни. Եսայան տարիներ առաջ հոգու մեջ տեսավ։ Он в духе это увидел много лет назад. Նա մեր ցավերը վերառավ։ Он наши боли взял. Եվ նրա վերքերով ես բժշկված եմ։ И ранами его я исцелена. Հիսուս եկավ Иисус пришел на землю եւ կատարեց խոսքը։ и исполнил слово. Խոսքը դարձավ
И Слово стало живым. Եվ նա է խոսքը եւ նա կենդանացրեց դա։ И Он есть Слово, и Он оживил его. Երբ որ նա եկավ Մատթեոս 8:17-ում բոլորին բժշկեց։ И когда в Евангелии от Матфея 8 главе 17 стих пришел, всех исцелил. Եվ գրված է շատ հիվանդներ եւ շատ դիվահարներ բերեցին նրա մոտ։ И написано, что много больных и бесноватых привели к Нему. Եվ նա բոլորին բժշկեց, И Он исцелил их всех. որովհետեւ գրված է. Потому что написано, Նա մեր ցավերը վերառավ Он взял наши боли, եւ նրա վերքերով ես բժշկված и եմ։ ранами Его я исцелен. Որքան անհավատություն կա Քրիստոսի եւ մեր արանքը։ Որքան անհավատություն կա Сколько կախված մեր եւ есть Քրիստոսի неверие между нами и Христом. Գիտես Աստծո եւ մարդու միջև կա տաճար եւ տաճարի վարակույրը ծածկում էր։ И между Господом Богом и человеком было занавес в храме. Եվ միայն օծված քահանայապետը այն էլ տարին մեկ անգամ կարող էր մտնել սրբության սրբոց։ И только помазанный священник мог один раз в год войти в святое святых Եվ շատերի համար բարեխոսել, и ходатайствовать за многих, ողջույն խնդրել, просить прощения прощения грехов, մեղքի համար։ за грехи прощения Բայց որ просить. Հիսուս եկավ, Но когда Иисус пришел, տաճարի վարակույրը պատրվեց։ занавес в храме разорвалась. Նոր վարակույրներ մի դրեք քո եւ Քրիստոսի аրանքը։ Новые занавеси не ставьте между собой и Այդ Христом. վարակույրը չկա այլևս։ Этой занавеси больше нету. Դու այսօր կարող ես մտնել սրբության սրբոց Ты сегодня можешь войти в святое святых. եւ կարող ես ուղիղ հաղորդակցվել քո Տիրոջ հետ И ты можешь прямо общаться со своим Господом Богом. եւ հավատալ այսօր մեկ ընդմիշտ И поверить сегодня в конце концов, որ նա հիվանդությունը վերառավ что Он взял болезнь. եւ դու արդեն իսկ բժշկված И ես ты уже исцелен. մի ասա ես կբժշկվեմ Не скажи, я исцелюсь, այլ ասա ես արդեն բժշկված եմ но скажи, я уже исцелен. Եթե այսօր դու ինձ դիտում ես, խնդրում եմ ինձ հետ միասին ձեռ դիր քո վրա եւ ասա ես արդեն բժշկված Если ты եմ сегодня меня смотришь, то поставь руку на себя и скажи, я уже Հիսուսի исцелен. վերքերով ես բժշկված եմ Ранами Иисуса Христа я исцелен. Եվ ինձ վրա իշխանություն չունի ոչ մի հիվանդություն И на меня не имеет власти никакая болезнь. Եվ Աստված ինձ վրա չի տեսնում ոչ մի խոշոր եւ ոչ մի արատ И Господь Бог не видит на мне никаких недостатков. Որովհետև Սաղմոս 103:3-ում գրված է Տերը ներում է քո բոլոր մեղքերը В книге Псалом написано, что Господь Бог прощает все твои грехи. 103:3-ն է սա Это 102 Псалом 3 стих. Տերը ներում է քո բոլոր մեղքերը Господь Бог прощает все твои грехи Եվ բժշկում է քո ամեն ցավերը и исцеляет все твои боли. Տերը ներում է քո բոլոր մեղքերը Господь Бог прощает все твои грехи. Եթե այսօր մեղք կա քո կյանքում Если сегодня есть грех в твоей որից жизни, դու չես ազատվել դեռևս от которого ты еще не смог Ես избавиться, խնդրում եմ հիմա քո տան մեջ ասես հայրներ ինձ я прошу, что ты у себя дома сказал, Отец, прости меня. Եվ ասես Տեր Հիսուս քո սուրբ արյունով լվա եւ մաքրի մեզ И своей святой кровью очисти, омой меня. Եվ հենց ինքը ձեռ դնելով քո վրա ասա Տեր ների իմ մեղքերը И сам на себя положив руку, скажи, Господь, прости мои Եվ грехи բժշկի բոլոր ցավերը и исцели все мои болезни. Գիտես կարորենք Был закон, Եվ ոչ մի մարդ չկարողացավ օրենքը կատարել и никакой человек не смог соблюдать весь закон. Ոչ մի մարդ Никакой человек. Եվ մեկ արդար էր պետք И нужен был один праведный. Եվ այս արդարն Աստված էր И этот праведный был Бог. Դրա համար էր որ Աստված իր միածին որդին ուղարկեց երկիր По этой причине Господь Бог отправил своего единородного Сына на Որ землю, ամեն նրան հավատացողը չկորչեր, այլ հավիտենական кյանք ունենար чтобы всякий верующий в Него не погиб, но имел жизнь Եվ вечную. քանի որ մարդիկ չէին կարողանում պահել Աստծո խոսքը եւ օրենքը И так как люди не могли соблюдать закон Божий, բոլորը անեսքի տակ ընկան все пали под проклятие. Որովհետև ադամական մեղքը համայն աշխարհի մարդկության եւ բնության վրա բերեց աղետ եւ անեծք Потому что грех Адама привел на человечество проклятие.
Բայց Գաղատացիների 3:3-ում գրված է. Но послание к Галатам 3 глава 13 стих написано. Եվ Հիսուսը եկավ որ մեզ գնի օրենքի անեծքից. Иисус Христос пришел, чтобы искупить нас от клятвы закона. Եվ ինքը անեծք եղավ մեզ համար. И Он Сам стал проклятием для нас. Որովհետև գրված է ամեն անիծյալ լինի ամեն փայտից կախվածը. Потому что написано проклят всякий, висящий на древе. Որ Աբրահամի օրդությունները հեթանոսների մեջ լինի Հիսուս Քրիստոսովը. Чтобы благословение Авраамова стало через Иисуса Христа. Որ մենք Սուրբ Հոգու խոստմունքը ընդունենք հավատքով. Чтобы мы обетование Духа Святого приняли верою. Ինչպես դու կարող ես այսօր ընդունել Սուրբ Հոգու խոստմունքը? Как ты сегодня можешь обетование Духа Святого принять? Միայն հավատքով. Только верою. Որտեղ Եբրայեցիների 11:6-ում գրված է, բայց առանց հավատքի անհնարին Աստծուն հաճեցնելը։ Потому что послание к евреям 11 глава 6 стих написано, что без веры невозможно угодить Богу. Ես ուզում եմ այսօր Աստծուն հաճելի լինել։ Сегодня я хочу угождать Богу. Իմ գործունեությամբ, իմ Своими խոսքով, делами, своим словом. ինչ որ անեմ, Все, что не сделаю, Աստծո փառքի համար անեմ։ чтобы я делала для славы Որ Божьей. Աստված ինչ որ ասել է դա անեմ։ Чтобы я делала только то, что говорит Եվ Господь. ինչ որ Աստված խոսել է դա խոսեմ։ Чтобы я говорила то, что говорит Господь. Ինձ համար կարևոր է խոսել Աստծո խոսածը եւ Աստծո ասածը։ Для меня важно говорить то, что говорит Бог. Իմ աչքերը այսօր թագավորների վրա չեն։ Мои глаза сегодня направлены не на правителей. Իմ այացք այսօր երկրների վրա չեն։ Мой взгляд сегодня не на царство, не Իմ на աչքերը այսօր страны. մարդկանց вրա չեն։ Мой взгляд сегодня не на людей. Իմ աչքերը միակ ճշմարիտ հավատարիմ Աստծո վրա են։ Мой взор направлен только на единственного истинного Господа Бога. Որտեղ Ելիս 15:26-ում գրված է նա իմ բժիշկն է։ Потому что в книге Исход 15 глава написано, что Он мой целитель. Այսօր իմ հարցն ասում է չկա բժիշկ։ Сегодня моя невеста говорит, что нет врачей. Չգիտենք ուր տանենք։ Не знаем, куда вести. Ես գիտեմ բժիշկների բժշկի տեղը։ Я знаю, кто сильнее врачей. Եվ ես այսօր պիտի ասեմ նա իմ բժիշկն է։ И я сегодня должна сказать, что Он мой Նա քո целитель. բժիշկն է։ Он твой Նա целитель. ամենակարողն է, նա սուրբն է։ Он всемогущий, Он святой. Եվ ուզում եմ որ Աստծո ժողովուրդ այսօր հիշի, որ ինք ունի իշխանություն։ И я хочу, чтобы народ Божий помнил сегодня, что у него есть власть. Որտեղ Մատթեոս 28-ում ասում է ամեն իշխանություն եմ քեզ Потому տվել։ что Евангелие от Матфея 28 глава 18 стих написано, что Ամեն всякую власть тебе даю, всякую Եվ власть. ինքը բացելու, փակելու, ինչ որ կապես։ Открывать, закрывать Երկրի վրա небеса. Մատթեոս 18-ում ինչ որ կապես, կապված կին ինչ որ արցակես, արցակված То, что կլինի։ свяжешь на земле, будет связано, то, что отпустишь, что будет отпущено на небесах. Ես քո փոխարեն այսօր չեմ կարող դա անել։ Я вместо тебя этого не могу сегодня Այսօր делать. դու կարող ես դա անել։ Сегодня это можешь сделать ты. Այսօր դու կարող ես քո կյանքի վրա հրճակումներ անել։ Сегодня ты можешь сделать провозглашение в своей Այսօր жизни. դու կարող ես քեզ համար երկինք бացել։ Ты сегодня можешь открыть для себя небеса, чтобы открыть Օրդություններ небеса. բացել։ Открыть благословение для себя. Եվ լավ չէ որ մարդ Աստծուն խափի։ И нехорошо, чтобы человек Մաղաքիա обманывал. 3-րդ գլխում գրված է. Միթե մարդ Աստված կխափի։ Как написано в книге пророка Малахии, обманет ли человек Бога? Եվ շատ են ասել իսկ ինչ բաներում են քեզ խափել Աստված։ И многие задаются вопросом, в чем мы тебя обманывали, Եվ այստեղ ասում Господь? է դասանորդումը եւ ընծայումը, դասանորդի ընծայի մեջ խափել ես ինձ։ Здесь написано, что в десятине приношениях обманывал меня. Բայց մենք ոչ միայն դա այլ շատ բաներում խափում ենք Աստծուն։ Но мы не только в этом, но во многих вещах обманываем Бога. Միթե մարդ Աստված կխափի։ И обманет ли человек Бога? Որտեւ ինչ որ մենք խոսում ենք Աստծո ականջների առաջ նա լսում է։ То, что мы говорим к ушам Господа Бога, Он слышит. Ալելույա։ Իսուսը մեզ իշխանություն է տվել։ Господь Иисус дал нам власть Սատանայի ամեն իշխանության վրա, վիրուսի վրա։ против всякой власти дьявола, против Մենք вируса. այսօր համաձայնվելով Աստծո հետ այսօր խնդրում ենք Աստծո պաշտպանությունը ժողովրդի վրա։ Сегодня мы, соглашаясь с Господом Богом, просим защиту Ամեն Божью на всех ազգերի людей, վրա։ на все Ամեն народы. պետությունների եւ տերությունների վրա։ Որտեղ Եփեսացիների առաջին գլխում գրված է. Եվ Послание նրան 50 դրեց главе написано, что и поставил его որպես գլուխ եկեղեցու։ как голова церкви, Ամեն իշխանությունից եւ տերությունից վեր, ամեն выше թագավորներից всяких վեր։ правителей, выше всяких царств. Եվ մենք այսօր համաձայնվում ենք Աստծո հետ եւ պահանջում, И мы сегодня соглашаемся с Господом Богом и требуем, որ սուտը եւ կեղծիքը ամեն երկրներից գնա։
чтобы ложь и подделка из всяких стран ушла. Եվ այս վախը եւ այս պանիկան հեռանա, Чтобы этот страх и эта паника ушли. եւ մարդու միտքը Աստծո միտքը դառնա, И мысль человека, որ ճանապարհները բացվեն Հիսուսի անունով, чтобы все пути и дороги открылись именем Иисуса Христа. որ մարդիկ ազատ տանից դուրս գան։ Чтобы люди свободно могли выходить из дома. Եվ ես համաձայնության գալով Աստծո հետ ասում եմ, թող դեպի ամեն ծրագրերը քանդված И լինեն։ я соглашаюсь с Господом Богом, говорю, чтобы все планы дьявола были разрушены. Եվ եթե հիմա ինչ-որ մի բան փորձարկվում է, И если сейчас что-то тестируется, մենք ինչպես կդիմանանք այն օրերին, երբ որ ները գա, как мы будем себя вести в те дни, когда Антихрист придет? մենք այսօր ասում ենք, բայց այսօր եկեղեցին խանգարում է սատանայի գործին։ Но сегодня мы говорим, что церковь мешает делам дьявола. Որտեղ մինչև եկեղեցին վերջառնվի խանգարիչը, սատանան չի կարող ազատ До գործել։ тех пор, пока церковь мешает дьяволу, дьявол не может спокойно Եվ ես действовать. այսօր ասում եմ քեզ դե, որ դու իրավունք չունես ազատ գործելու։ И я сегодня говорю тебе, дьявол, что ты не имеешь права Եվ свободно ես действовать. իշխանություն ունեմ խանգարելու քո բոլոր գործունեության И վրա։ я имею власть мешать всем твоим делам. Եվ այդ իրավունքը ինձ տվել է Աստված։ И эту возможность, и это право мне дал Господь Եվ ես Бог. այսօր ասում եմ հեռացի եւ հերիքա խապես մարդկանց։ И я говорю, удались сегодня и хватит обманывать людей. Եվ թող Աստծո ժողովուրդը կարողանա ապաշխնել Տիրոջը։ И пусть народ Божий сможет поклоняться своему Գուցե մենք Господу. շատ ասում ենք, այո, ինչ-որ բաներ են փոխվել, ժամանակն է առանձնանալ Տիրոջ հետ։ Может быть, мы говорим, что что-то изменилось, что пришло время каждый, чтобы отдельно с Богом. Այո, մի փոքր ժամանակ դու դադար եւ ճանաչի Աստծուն։ Да, небольшой перерыв возьми и познай, кто есть Бог. Բայց Աստծո խոսքում գրված է մեկտեղ հավաքվել է մի թողեք։ Но в Слове Божьем написано, собираться в одном месте не оставляйте. Ես ուզում եմ քեզ տեսնել И я хочу тебя видеть Աստծո տան մեջ։ в Доме Միասին։ Божьем вместе. Արդյոք այդ տունը կլինի ինչ-որ շենք, ինչ-որ դաշտավայր, թե սարում, թե ինչ-որ թփիտակ, դա Может կարևոր быть, չէ։ это будет какое-то помещение, может быть на воздухе, может быть в горах, это не важно. Այս որ մեկը կասի առաջի դարի եկեղեցին միթե ինչ-որ հատուկ տեղ ուներ։ Может быть, кто-то скажет, что церковь первого века, может быть, она имела какое-то специальное место, Բայց եկեղեցին ազատ դուրս էր գալիս, но церковь свободно выходила, առաքյանները ազատ քարոզում էին, апостолы свободно проповедовали, եւ նրանց հալածվային նրանք քարոզում էին, их гоняли, они проповедовали, բայց նրանք փողոցում հավաքվելու իրավունք ունեին։ но они имели право собираться на улицах. Մենք այսօր ուզում ենք, որ Աստծո ժողովուրդը դուրս գա։ Мы сегодня хотим, чтобы народ Божий вышел. Եվ փարավոն, ես քեզ այսօր ասում թույլ տուր, որ Աստծո ժողովուրդը գնա։ И я тебе говорю, фараон, отпусти народ Божий, чтобы он Եվ пошел. բարգ ասում, որ իրական ժանտախ չկա երկրի վրա։ И слава Господу, что нет истинной трагедии на земле. Եվ իրական մահտարաժամերը չկան։ И нет повсеместных смертей. Եվ այս օրերը այդ օրերը չեն։ И эти дни, это еще не те дни. Եվ հիմա ժամանակն է Աստծո հետ կանգնելու։ И сейчас время стоять с Господом Богом. Եվ ինչպես որ Աստված ասում է, երիտասարդներ դուք հաղթել եք աշխարհին։ И как Господь Бог говорит, что молодые, вы победили мир. Ժամանակն է արթնանալու։ Пришло время проснуться. Ժամանակն է Քրիստոս անունը կանչելու։ Пришло время призвать имя Христос. Ժամանակն է որ ամեն ցունքցը եւ ամեն լեզու դավանի որ Հիսուս Քրիստոսը Տեր է։ Пришло время, чтобы каждое колено преклонилось, и чтобы каждый язык исповедовал, что Иисус Господь. Եվ եթե դու այսօր հոգնած ես, И если сегодня ты устал, Աստված քեզ համար խոսք ունի։ у Господа Бога есть слово для тебя. Ես ինձ Մատթեոս 11:20 ինձ մոտ եկեք։ В Евангелии от Матфея написано: «Ко мне придите». 11:28-ն է сա։ Это 11 глава, Ինձ մոտ 28 եկեք стих. ամեն հոգնածներ «Ко мне придите все обремененные, եւ ամեն վաստակածներ И ես труждающиеся. հանգիստամ։ и я должен и дам вам покой». Եթե դու այսօր վախենաս, քեզ հանգիստ չի լինի։ Если ты сегодня будешь пугаться, бояться, то не будет Վախը քեզ тебе հանգիստ չի տա։ свободы. Страх не даст тебе спокойно Բայց жить. Եսայա 41:10 ասում է. Но в книге пророка Исаия 41 глава 10 стих говорится: Մի վախեցի, եւ «Не մի վհետի, бойся, и не страшись, որովհետեւ ես քեզ կանչել եմ։ потому что я тебя призвал. Իմ արդարության աչով հաստատել եմ քեզ։ Десницей правды своей утвердил Նաեւ тебя ընտրել եմ քեզ։ и избрал тебя, Նաեւ ասել եմ քեզ, и сказал тебе, որ դու իմն ես հավիտյան։ что ты мой навеки». Ինչ որ մեկը թող ասես հավիտյան И Տիրոջին։ скажите кому-нибудь, что я Господу Ես Богу հավիտյան եմ навеки. Տիրոջին։ Я навечно Господу Ինչ որ Богу. մեկը թող խոսի հավիտյան
Пусть кто-нибудь говорит про вечность. Ինձ համար հավիտենությունն Աստված է։ Для меня вечность Бог. Ինձ համար հավիտենությունը ոչ երկինքը, ոչ երկիրը, ոչ այնտեղ է, ինձ համար հավիտենությունն Աստված է։ Для меня вечность Бог. Ես ուզում եմ Աստծո մեջ լինել հավիտյան։ Я в Боге хочу иметь Եվ вечность. ոչ ոքի չկարողանա տեղաշարժել Աստծո միջից։ Чтобы никто не мог двигать меня в Боге. Նա Աստված է։ Он есть Бог. Ծննդոց 15:1-ում Աստված ասեց Աբրահամին. В книге Бытие, 15 глава, 1 стих, Бог сказал Аврааму: Մի վախեցիր Աբրահամ։ не бойся, Авраам, Ես քո վահանն եմ։ я твой щит. Ինչ աշխարհի ես։ Как чудесно Եվ որ это. Աստված ասում է ես քո вահանն եմ։ Когда Господь Бог говорит, что я твой Գիտես ինչ щит. է սա նշանակում։ Вы знаете, что это Որ означает? դու բացածկված ես ամբողջովին։ Что ты всецело закрыт. Որ Հիսուսի արյունը ծածկել է քեզ։ Что кровь Иисуса Христа закрыла тебя. Գիտես այդ վահանն այնքան մեծ էր։ Этот щит был настолько большим, Եվ որ հրյանը է, որ ամբողջովին ծածկում էր զինվորի նորմյակար։ что полностью защищал римлянина. Եվ այդ մարդը չէր երևում։ И этот человек, его не было видно. խոցելի չէր։ И его нельзя было поразить. Շատ կարևոր է որ դու խոցելի չլինես։ Очень важно, чтобы ты не имел возможности, чтобы тебя поразили. Թող Աստծո վահան այսօր ծածկի քեզ։ Пусть щит Божий тебя сегодня Գիտես сохранит. եթե այսօր ինչ-որ մեկին կասեն այս ինչ մարդը մեռավ այս ինչի վանդությունից։ Если сегодня скажут, что какой-то человек умер от такой-то Դու болезни, տեսակ ինչ արեցի։ вы увидели, что сделали. Աշխարհում մեկ ինչ արեցի։ Во всем мире что сделали. Իտալիայում ով ինչից մեռավ ասեցին կորոնավիրուսից է В մեռել։ Италии кто от чего умер, все говорят от коронавируса умер. Չինաստանում ուշաթափվում իբր ընկնում էր, բայց այդպեսի բան չկար։ В Китае как будто теряли сознание, падали, но это не было ничего Ինչ подобного. որ մարդկանց ինչ որ բան է պետք այսօր։ Каким-то людям что-то нужно сегодня, Օգտագործել իր իսկ շահերի նպատակների համար։ чтобы использовать для своих целей. Այսօր ես ունեմ շահ։ И сегодня у меня есть польза, Եվ իմ շահը Քրիստոսն и է։ моя польза Христос. Այսօր իմ шահը Աստված է։ Сегодня моя польза Христос. Եվ Աստված ասում է՝ մի վախեցիր, И Бог говорит, не бойся, որովհետև կարևոր չէ ինչ են ասում լրատվական միջոցները։ не важно, что говорят посредством вестей, там, Միտեղ դու новостных տեսար блогов. ինչ որ մեկը մինչև այսօր ուշաթափվեր։ До сих пор увидел, что кто-то терял сознание. Գիտես երբ որ ինձ ասեցին շունչը կտրում էր քո եղբոր։ Когда мне сказали, что твой брат задыхался, Ես ասեցի իր ծննդյան օրն էր հուսմունքից բադացավ։ это был его день рождения, и он на эмоциях был взволнован. Եվ սա իրականություն է։ И это действительность, Եվ քանի որ ամբողջ աշխարհը խոսում է կորոնայի մասին։ потому что так как весь мир говорит про корону, Մի անգամից մտածեցի շունչը կտրում է եւ դա նշան է։ и сразу подумали, что если ему плохо, то это значит симптом. Նշանը Քրիստոսն է։ Симптом это Христос. Իմ նշանը Քրիստոսն է։ Знамение, мое знамение Ուրիշ Христос. նշան մի ունեցիր այսօր։ Не имеет других знамений сегодня. Տերն է իմ հույսն ու փրկությունը։ Господь Бог, моя надежда и Ես мое ումից спасение. վախենամ։ И кого мне Տերն է бояться? իմ կյանքի զորությունը ես ումից պիտի Господь սարսափեմ։ Бог, крепость жизни моей, кого мне страшиться? Տերն է իմ հույսն ու փրկությունը։ Господь Бог, мою надежду и спасение. Հերացրու վախը եւ կդառնաս հաղթող։ Удали страх от тебя, и ты станешь Ինչ որ победителем. մեկը թող ասի ես հաղթող եմ։ Пусть Ես он скажет, что я ես որ վախը победитель. հերացնեմ, ես կհաղթեմ։ Когда я удалю страх, то я буду побеждать. Որովհետեւ եթե Գողիաթը 40 օր ահուդող էր բերել երկրի վրա, Потому что если Голиаф на 40 дней привел страх на ընդամենը землю, 17 տարեկան Դավիթը всего лишь 17-летний Давид եւ եկավ եւ ասեց ով է այս անփլպատ փղշտացի пришел и сказал, кто этот необрезанный филистимлянин, եւ եկածավ եւ հարցակվեց Գողիաթի вրա։ встал и напал на Голиафа. Ինչ որ մեկը թող ասի ես պիտի հարցակվեմ ճշտամու բանակի վրա։ Пусть кто-нибудь скажет, что я должен напасть на стан врага. Եվ պիտի ասեմ լսի ես քեզանից չեմ վախենում։ И скажи, я тебя не боюсь. Ես համարցակ եմ ասելու Տերն է իմ օգնական իշկանի ինձ Я смело говорю, что Господь Бог мой помощник, что сделает мне страх. Եթե դու չհարցակվես այսօր խնդրի վրա, Если ты сегодня не нападешь на проблему, խնդրեմը աղու սարսափ կբերի քո վրա։ проблема приведет страх на тебя. Խնդրեմը պարտված է։ Проблема повержена. Այսօր ինչ որ մեկը թող ասի այ մեզ եկեղեցի սիրելի on-line եկեղեցի այսօր ասա ես չեմ սիրում այս բառը on-line եկեղեցի, ես չեմ սիրում on-line ամուսնություններ։ Я не люблю это слово онлайн церковь, онлайн
Online замужества, թաղումներ, онлайн погребения, այսօր ամեն բան похороны. online է։ Сегодня все онлайн. Ես ուզում եմ իրական։ Я хочу истинное Իշոր մեկը թող ասի իրական։ и реальное. Այսօր իշոր մեկը թող ասի դեպ դու պարտված ես։ Пусть кто-нибудь скажет, что дьявол ты повержен. Իսկ դու գիտես որ դեպը երբեք online չի գալիս։ Ты знаешь, что дьявол никогда не приходит онлайн. Գիտես այսօր ամեն բան գնում է online, դեպը գալիս է իրական։ Если сегодня все идет на онлайн тему, то дьявол Բայց приходит Աստված реально. ավելի իրական է, քան այդ online դեպը։ Но мой Господь Бог более реален. Ես ունեմ իշխանություն այսօր։ У меня есть власть сегодня Հեռացնելու դեպի։ удалить дьявола Եվ նրան հիշեցնելու որ իր տեղը դժոխքն է։ и напомнить ему, что его место в Իշոր аду. մեկը թող ասի դեպ դու դժոխքում ես, քո դժոխքն է քո տեղը։ Пусть кто-нибудь скажет, что дьявол твое место в аду, Եվ դու իրավունք չունես բնակվելու իմ տան մեջ, и ты не имеешь права обитать в моем իմ доме, երեխաների կյանքում, իմ в жизни բիզնեսում, моих детей, в моем бизнесе, իմ առողջության մեջ դու իրավունք չունես։ в моем здоровье ты не имеешь права. Հերացրու վախը, մահը, խնդրեմն այսօր։ Удали страх, Ամեն проблему, սկը։ смерть, Եվ проклятие. Աստծո զորավոր բաները կգան քո կյանքում։ И сильные вещи Божьи придут в твою жизнь. Մի քանի օր առաջ երաս տեսա։ Несколько дней назад я видела сон. Աստծո շատ ժողովուրդ էր հավաքված։ Собралось много народу. Եվ ժողովուրդը ասում էր ես սպասում եմ հրաշքների, ես հավատում եմ И հրաշքների։ люди говорили, что мы ожидаем чуда и мы ждем чуда. Եվ ես տեսա Աստծո ժողովուրդը եւ հովիվը եւ ես եւ ամենքը կանգնած էինք եւ Աստծո ժողովուրդը ասում է եւ մարդիկ ասում են մենք հավատում ենք հրաշքների։ И мы все стояли, и люди говорили, что мы верим в чудеса. Եվ ես այսօր կարող եմ երգել։ И сегодня я могу петь. Մենք հավատում ենք հրաշքների։ Мы верим в чудеса. Տեսնում ենք զորություն։ Видим Ես силу. հավատում եմ հրաշքների եւ հավատում Աստծու։ Իշո մեկը թող ասի ես հավատում եմ հրաշքների եւ հավատաս պես Աստծո զորությունը։ Когда поверишь, что увидишь силу Божью. Զորություն ես հավատում եմ հրաշքների եւ հավատում Աստծու։ Ամեն շուրեք թող ասի հրաշքների։ Пусть кто-нибудь скажет, что я верю в чудеса. Որտեղ առաջի հովանու 4-ը սպասել։ Первое послание Иоанна, 4 глава, 4 Իմ стих միջին ավելի написано. հզոր է։ Живущий во мне сильнее, Ավելի հզոր է, քան այս աշխարհի շանը։ сильнее, чем князь мира сего. Խոսիր Աստծո լեզվով։ Говори на языке Бога. Խոսիր Աստծո խոսքն այսօր։ Говори Слово Божье Աստծո сегодня. խոսքը կառավարում է մեր կյանքը։ Слово Божье повелевает над нашей Ինչ жизнью. որ դու խոսես, նա է կառավարելու քո կյանքը։ То, что ты говоришь, что и будет повелевать над Թող тобой. Աստծո խոսքը կառավարի քո կյանքը։ Пусть Слово Божье повелевает над тобой. Եթե դու ասում ես ես անհաջողակ եմ, դու անհաջողակ կմնաս։ Если ты будешь говорить, что я неудачник, то неудачником и Ես գերի останешься. կգնես քո վերանի ասած խոսքից։ И станешь пленником твоих слов. Մի բարձրացրու այսօր վախը, բարձրացրու աղքատությունը, մի բարձրացրու անեսքը, մի բարձրացրու։ Не Այլ поднимай այսօր сегодня нищету, բարձրացրու Տիրոջ անունը։ но поднимай сегодня имя Божье. Հիսուս անունը վեր ամեն անուններից։ Имя Иисуса Христа выше всех имен. Բարձրացրու Տիրոջ անուն այսօր։ Поднимай сегодня имя Господа. Կանչի դրա անունը Հիսուս։ Призывай Его имя. Ամեն խնդրի վրա կանչի Հիսուս։ На каждую проблему призывай имя Иисус. Այսօր այս աշխարհի խառնաշփոթի վրա ես կանչում եմ Հիսուս անունը։ Во всей этой суете я Ես призываю имя Иисус. բարձրացնում եմ նրան ամեն բաներից վեր, ամեն խնդիրներից վեր։ Поднимай Его имя выше всех проблем. Կանչելով Հիսուս անուն այս իրավիճակների վրա։ Призывая имя Иисус на этих обстоятельствах. Հիսուս քո անունը վեր ամեն անունների։ Иисус, Твое имя выше всех имен. Որովհետև մենք հավատում ենք քո անվան մեջ կա զորություն։ Потому что мы верим, что в Твоем имени есть сила. Աստված ասեց ինչ որ խնդրեք, Որդուս անունով պիտի տրվի ձեզ, ինչ որ խնդրեք։ Бог сказал, все, что не попросите именем Сына. Ես այսօր խնդրում եմ ազատություն։ Я сегодня прошу свободу. Ես այսօր խնդրում եմ որ Աստծո ժողովուրդը գնա։ Я прошу, чтобы народ Божий пошел. Եվ այսօր ասում եմ փարավոն թույլ տուր որ ժողովուրդը գնա։ И я сегодня говорю, фараон, позволь, чтобы народ пошел. Ղուկաս 4:16-ում ասեց ես եկել եմ գերիներին ազատ անելու։ В Евангелии от Луки написано, что я пришел дать освобождение пленным. Մենք այսօր գերի չենք, մենք ազատ ենք։
Мы сегодня не пленники, мы сегодня Եվ իմ свободны. ազատությունն Աստված է։ И моя свобода Бог. Թող ինքնաթիռները թռնեն Հիսուսի անունով։ Пусть Թող самолеты սահմանները летают բացվեն именем Иисуса Հիսուսի Христа. Пусть անունով։ границы откроются Թող именем ամեն Иисуса մարդ Христа. ուրախանա եւ ամեն մարդու սիրտը լցվի Տիրոջս անունով։ Пусть каждый человек радуется и наполняется радостью Божьей. Հալելույա։ Аллилуйя. Մենք նորարարած ենք։ Ինչո՞ւ ենք Նորարարած նորարարած ենք։ Ես նորարարած եմ։ Скажи, я новое творение. Հներանցան ամեն նոր եղավ։ Все старое прошло, теперь все новое стало. Հներանցան, անցան հները։ Все старое прошло. Ամեն հին ցավերը, старые боли. հին խնդիրները, Все старые проблемы. բարքերը, Все долги. ամեն անեծքները, ամեն Все սխալ проклятия. մտածողությունը։ Все неправильные мысли. Ասացում եմ, եթե դարձի գաք եւ ապաշխարե, И если вы покаетесь, ես ես հետ կլինեմ։ я буду с вами. Այսօր ես ուզում եմ մենք դարձի գանք եւ ապաշխարենք մեր հին մտածելակերպից։ Сегодня я хочу, чтобы мы покаялись. Ինչ մեկը թողացի ես ուզում եմ իմ մտածելակերպ այսօր նորոգվի։ Пусть кто-нибудь скажет, что я хочу, чтобы мое мышление обновилось. Որ չասեմ ինչ են ասում մարդիկ, Чтобы не говорить, что говорят люди, այլ կարողանամ հստակ ասել իսկ ինչ ասում Աստված։ но чтобы смогла четко сказать, что говорит Бог. Ես չհարմարեցնեմ երբեք Աստծո խոսքը ինձ եւ իմ И նպատակների համար։ никогда не делать комфортным Слово Божье для себя и своих целей. Այլ ամեն ժամանակ համար ունենամ հայտնություն Աստծոց եւ ասեմ թող քո կամքը կատարվի։ Но для всякого времени иметь откровение Божье и Ոչ сказать, что пусть Твоя միայն воля исполнится. երկրում այլ երկրի վրա թող քո կամքը Не կատարվի։ только на небесах, но и на земле пусть исполняется Твоя Ասա воля. Տիրոջ կամքը թող կատարվի։ Скажи, пусть исполняется воля Божья. Ես այսօր նորարարած եմ։ Скажи, я сегодня новое творение. Ինչ մեկը թող ասի Աստված նորոգի միտքը։ Пусть кто-нибудь скажет, Господь, обнови мой разум. Մեկը թող ասի իմ մտածելակերպը նորոգի Տեր։ Пусть кто-нибудь скажет, мое мышление обнови, Իմ Господь. սիրտը նորոգի Տեր, իմ հոգին Мое նորոգի сердце Տեր։ обнови, Господь. Եվ ասա, ես չեմ ուզում խաբված լինել այսօր։ И скажи, я не хочу быть обманутым Որտեղ сегодня, իմ Աստված կենթանի է։ потому что мой Господь Бог живой. Հրամայիր այսօր մահի, հիվանդությանը, վախին, Повелевай сегодня смерти, страху. կանգնենք Տիրոջ առաջ։ Давайте станем перед Այդ Господом. տներում կանգնենք Տիրոջ В առաջ։ домах ваших станьте перед Господом. Սիրելի եկեղեցի կանգնիր Տիրոջ առաջ։ Возлюбленная церковь, стань перед Господом. Վերկաս կանգնիր Հիսուսի անունով։ Стань именем Иисуса Христа. Մենք այսօր պետք է օգտագործենք մեր դիրքը եւ իշխանությունը եւ իրավունքը։ Мы сегодня должны использовать свое положение и свое право. Դավիթի վրայի հոգին զորության հոգին էր։ Тот дух, который был на Давиде, был духом силы. Դրա համար Դավիթը հաղթեց Գողիաթին։ Поэтому Давид победил Голиафа. Աշակերտները զորություն ստացան Աստծուց։ Ученики получили силу от Бога. Եվ միայն այդ ժամանակ կարողացան վկանել լինել Երուսաղեմում, Սամարիայում եւ Հրեաստանի ամբողջ երկրում։ И только в это время смогли стать свидетелями Господа Бога во всем мире. Այսօր զորության հոգին է քո վրա։ Сегодня дух силы на тебе. Այնպես որ համարձակ ենք ասելու։ Поэтому мы смело скажем: Տերն է իմ օգնականը։ Господь Бог мой помощник. Ինչ կանի ինձ մարդը։ Что сделать мне человек? Իշորիկը թող ասի Տերը իմ օգնականը, ինձ ինչ կանի Пусть մարդը։ кто-нибудь скажет, что Господь Бог мой помощник, что сделать мне человек. Ալելույա։ Аллилуйя. Ալելույա։ Аллилуйя Господу. Տերը Գեդեոնին ասեց մի վախեցիր։ Տերը Գեդեոնին ասեց մի վախեցիր։ Бог сказал Гедеону: не бойся, Ով հզոր զորավոր։ о сильный воитель. Գուցե դու այսօր վախի մեջ ես։ Может быть, ты сегодня в страхе, Բայց ասած քեզ ասում եմ մի վախեցիր, ով հզոր զորավոր։ но сегодня Бог говорит: не бойся, сильный Դու воитель. ասես ես տկա ես իմ ազգատոհի ամենապստիկն եմ, ով հզոր զորավոր վերկաց։ Но ты скажешь, что я малый в своем роду, но скажет Господь: стань сильный воитель. Աստված մեզ տվել է իր հարության զորությունը։ Господь Бог дал силу воскрешения своего. Ասա հարության զորությունն է իմ մեջ։ Скажи: сила воскрешения во мне. Հայրոսի եկա եւ ասին քո աղջիկը մեռավ։ И Аиру пришли и сказали, что твоя дочь умерла. Բայց Հիսուս նրան ասեց մի վախեցիր։ Но Иисус сказал ему: не бойся, Քո աղջիկը կապի։ твоя дочь будет жить. Եվ իր աշակերտներից երկուսի վերցրեց եւ մտավ այդտեղ։ И двоих из своих учеников взял и вошел туда. Այսօր թող շղթական ամեն ձայները լռեն։ Пусть сегодня все посторонние звуки промолчат. Եվ Հիսուսը մտավ եւ աղջիկը որ մահացած էր ասեց. Վեր կաց աղջիկս։ Վեր կաց։ Встань, дочь. Ասած այսօր ասում եմ վեր կաց։ Бог говорит сегодня: встань. Մի վախեցիր վեր կաց։ Не бойся, встань. Աստծո ժողովուրդ մի վախեցիր։
Народ Божий, не бойся. Այսօր հաղթանակի օր է։ Сегодня день победы. Այսօր քո հաղթանակի օրն է։ Сегодня день твоей победы. Հաղթիր այսօր նոր կերպով։ Победи сегодня по-новому. Թող խնդիրները չքվեն այսօր։ Пусть проблемы уйдут. Եսայա 43-ի 1-ն ասում է. Книга пророка Исаия, 41 глава Այսպես говорит. է ասում Տերը։ Так говорит Քո Господь, ստեղծողը, ով Հակոբ, твой Создатель, о Иаков, եւ քո արարիչ ով Իսրայել, մի վախեցի, и твой Создатель, о Израиль, не бойся, որովհետեւ ես քեզ փրկել եմ։ потому что я тебя спас. Քո անունով կանչել եմ քեզ, Именем твоим призвал, որ дու իմն ես հավիտյան։ что ты мой навеки. Ամեն մեկի Աստված իր անունով է կանչել այսօր։ Господь Бог твоим именем призвал каждого из вас. Եթե գետերով անցնես նրանք քեզ չեն ողողելու։ Если через реки пройдешь, они не смогут тебя Երբ որ утопить. գնաս կրակի միջով չես այրվելու։ Если пройдешь через огонь, то ты не будешь сожжен. Եվ բոցը քեզ չպիտի վառի։ И огонь тебя не сможет сожрать. Որովհետև ես քո Աստվածն եմ։ Потому что я твой Бог, Իսրայելի Սուրբս քո փրկիչն եմ։ Святой Израиля, твой Спаситель. Ես Եգիպտոսը քո տեղ փրկանք եմ տվել։ Я в Египте дал тебе спасение. Եվ Եթովվան եւ Սարան քեզ փոխարեն։ Որտեղ իմ աշկին պատվական երևացար, պատիվի դատը, եւ ես քեզ сирեցի, И я тебя полюбил. եւ քո փոխարեն մարդ պիտի տամ, И вместо тебя дам человека. եւ ժողովուրդներ քո հոգի փոխարեն։ И народы вместо твоей Մի души. վախեցի, ես քո հետ եմ։ Не бойся, я с тобою. Քո սերունդ արևելքից եմ բերելու, Твое потомство с запада приведу, с եւ востока приведу. արևելքից ժողովելու եմ քեզ։ И с запада буду собирать тебя. Ինչ որ մեկը թող ասի Տերը հրամայելու է։ Пусть кто-нибудь скажет, Господь Бог будет повелевать. Ասելու եմ հյուսիսին դուր Скажу северу дай, եւ հարավին մի արգելիր։ и югу не запрещай. Բերի որդիներին հերվից Приведи моих сыновей եւ իմ издалека, աղջիկներին երկրից այրից։ и моих дочерей из концов земли. Բոլորի մանվան կոչվածներին եւ նրանց ես ստեղծել եմ իմ Всех я փառքի их համար։ создал для своей славы. Նրանց կազմեցի եւ արիել։ Я их создал и сделал уже. Նրանց կազմեցի եւ արիել։ Их создал. Եվ 13-րդ գլուխն ասում է նայեց վաղուց ի վեր ես նույնն եմ И я тот же. եւ չկա իմ ձեռքից փրկող։ И нет того, кто спасет от руки моей. Ես որ գործեմ ով է արգելելու։ Я сделаю. Кто отменит это? Աստված որ գործի ով է արգելելու։ Если Господь делает это, то кто отменит? Այսօր ես ուզում եմ որ դու ասես Տեր գործիր։ Տեր գործիր։ Сегодня скажи, действуй, Господь. Գործիր Տեր Աստված մենք քո անունն Действуй, Господь ենք Бог, мы призвали Твое имя. Ամեն իրավիճակների մեջ մենք այսօր կանչում ենք քո սուրբ Во всех անունը։ обстоятельствах мы призываем Твое святое имя. Դու այսօր հյուսիսին ասում ես դուր եւ հարավին ասում ես արա։ И ты говоришь северу да и югу Ես сделай. այսօր կարող եմ միայն իմ ձեռքերը բարձրացնել երկինք եւ ասել ես ամեն բան կարող եմ ինձ օրացնող։ И я могу поднять руки к небу и сказать, я все могу, укрепляющий Ես меня в ամեն Христе. բան կարող եմ։ Я все могу. Ինձ օրացնող Քրիստոսով ես ամեն բան կարող Я եմ։ все могу, укрепляющий меня в Христе. Այսօր գործելու ժամանակն է։ Сегодня время, чтобы действовать. Նա ամենակարողն է։ Он всемогущий. Նա Մովսեսին ասեց գնա։ Он сказал Моисею, иди. Եվ քո համար ճանապարհ ունեմ։ И у меня есть пути для тебя. Եվ կարմիր ծովը ճեղքեց նրա համար։ И Красное море прошел для него. Եվ 3 միլիոն մարդ անցավ։ И 3 миллиона человек прошли. Հարավոտին ձեռնտու չէր, որ ժողովուրդը գնար, Фараону не было выгодно, чтобы народ пошел. որովհետև նրանք այնտեղ գերիներ էին, Потому что они там были пленными. որովհետև նրանք հրաներ աշխատում էին եւ Եգիպտացին ուտում էր։ Потому что евреи работали, они ели. Դրա համար այս աշխատուժը 3 միլիոն աշխատուժ Եգիպտոցից գնալը նրա համար լավ չէր։ Поэтому для него было не очень хорошо, чтобы 3 миллиона рабочей силы ушли от него. Բայց Աստված չէր ուզում, որ իր ժողովուրդը մնա գերության մեջ, Но Бог не хотел, чтобы его народ оставался в плену. այլ նա ազատեց իր ժողովրդի, ասեց Но он спас գնա։ его свой народ от плена. Ելիս 14-րդ գլխում ասեց գնա։ Книга Исход, он сказал, иди. Եվ փարավոնը քեզ չի կարող կանգնեցնել։ И фараон не сможет тебя остановить, иди. Եվ Աստծո ժողովուրդը գնաց։ И народ Божий пошел. Եվ Աստծո ժողովուրդը
գնաց որ փառաբանի Տիրոջը։ И народ Божий пошел, чтобы прославить Бога. Եթե Աստված այսօր մեզ ասում է гна, Если сегодня Бог говорит нам иди, դա մեզ աշխարհից չի անել որ գերության մեջ տանի։ Он не вывел нас из мира, чтобы вести нас в плен, Մահվան տանի, чтобы вести к смерти. այլ նա մեզ տարել է, Но Он вел нас, որ մենք կարողանանք իր անունը ու փառքը պատմել։ чтобы мы могли рассказывать славу Его. Եվ ասել որ իմ բժիշկը նա է։ И сказать, что мой целитель Он. Հայր Աստված ես աղոթում այսօր բոլոր հիվանդների համար, Господь Отец, я молюсь за всех больных сегодня. բոլոր նեղյալների եւ անօգնականների համար, Всем нуждающимся и всем, кто в մենք плохом բոլոր положении. դիտողների համար, բոլոր տնային խմբակում За նստած всех тех, համար, которые нас смотрят. աղոթում եւ աղերսում եմ որ նրանք առողջ լինեն, Աստված։ Молимся, чтобы они были здоровыми, Господь. Ասեցիր հիվանդների վրա ձեռք ընկնեք եւ նրանք Ты կբժշկվեն։ сказал, положите руки на больных, и больные Եվ исцелятся. թող ամեն իմամես դիտողը ձեռ դնի իր վրա։ И пусть каждый, кто смотрит нас, пусть положит руку на себя. Տեր Աստված եւ թող ամեն ձեռ դրած մարդը հենց հիմա բժշկություն ստանա։ И пусть каждый человек получит исцеление именем Твоим, Господь. Եթե կան ոտքեր որ չեն աշխատում, թող սկսեն շարժվել։ Если есть ноги, которые не работают, пусть начнут двигаться. Եվ թող վարիկոզային հիվանդություններ բժշկվեն հենց հիմա։ И пусть варикозные болезни прямо сейчас исцелятся. Եվ թող հենց հիմա մարդիկ, որոնց որ բնորոշ որոնց որ ասել են բժիշկները կատված կա, թող հենց հիմա բժշկություն լինի։ Հենց հիմա Հիսուսի անունով։ Եվ թող սրտամկային ինֆարկտ չլինի հենց հիմա Հիսուսի Пусть անունով։ не будет инфаркта прямо сейчас. Եվ թող շնչառություններ հիմա բժշկվեն։ И пусть Շնչառություններ կարգավորվեն։ дыхание восстановится прямо сейчас. Եվ այն մարդկանց, որոնց ասել է, որ դու հիվանդ ես ինչ-որ վիրուսով, կարևոր չի կորոնավիրուս, էլ մեկ այլ վիրուս, թող չքվի Հիսուսի Те, անունով։ которые сказали, что они болеют какими-то вирусами, независимо Եվ մենք այդ какими, վիրուսը пусть ուղարկում уйдут. ենք Գեհենը Հիսուսի И мы անունով։ отправляем этот вирус в гиену именем Иисуса Եվ մենք Христа. այսօր բարձրացնում ենք մեր ձեռքերը դեպի Տերը։ И мы поднимаем свои руки к Ի Господу. նշան համաձայնության եւ Знак հավատքի։ согласия и веры. Եվ ասում եմ մենք բժշկված ենք, И говорим, что мы исцелены. մենք հաջողակ ենք, Мы успешны. մենք հաղթող ենք։ Мы победители. Եվ բացված է թշնամին դևը։ И повержен противник Եվ այսօր дьявола. բոլոր մեր երեխաները թող բժշկված լինեն։ И пусть все наши дети будут исцелены. Եվ մենք խնդրում ենք Տեր Աստված, որ մեր երեխաները գնան եւ սկսեն իրանց բնական ուսմանը։ И чтобы все дети пошли к естественному своему Մենք обучению. համաձայն չենք on-line դպրոցների։ Мы не согласны с онлайн-школами. Մենք համաձայն չենք on-line մանկապարտեզների։ Мы не согласны с онлайн-садами. Մենք համաձայն չենք on-line եկեղեցիների։ Мы не согласны с онлайн-церквями. Մենք համաձայն չենք on-line հաղորդակցություն։ Мы не хотим онлайн-общения. Եվ ես ուզում եմ գրկել իմ եղբորը։ Я хочу обнять своего брата. Ես ուզում եմ կենթանի հաղորդակցություն։ Я хочу живое общение. Ես չպիտի վախենամ իմ եղբորը գրկելուց, համբուրելուց նրան։ Я не должна бояться того, чтобы Կամ իմ обнять քրոջը։ своего брата, сестру. Եվ ես ուզում եմ, որ ամեն բան իր բնականon ունին գա։ И я хочу, чтобы все вернулось в свое естественное Իսուս Քրիստոսի состояние. սորավոր անունով, սուրբ Сильным именем անունով։ Иисуса Христа. Եվ ամենքս այսօր ասում ենք հալելույա։ И мы все говорим сегодня Аллилуйя, Аминь. Թող Տիրոջ կամքը կատարվի։ Пусть исполнится воля Եվ Божья. Տիրոջ փառքը թող այսօր պատմվի։ И Ավիցյանի пусть будет рассказана слава Божья во век веков. Аминь. Բարավարության այս երկողի կողքը։ Կարիս եք այսօր։ Եվ խնդրում եմ, որ Սպարտակ եղբայրը հիմա աղոտ կան հիվանդների համար։ Արվացյան խոպ եկեք։ Մարկ Հիսուսին, շնորհակալ ենք Տեր, որ մենք արդեն բժշկված ենք քո վերքերի զորությունով։ Շնորհակալ ենք, որ Եսայան մինչև Քրիստոսի գալը արդեն իսկ մարգարեացավ։ Եվ հետո էլ Հիսուս Քրիստոսի գալուց հետո նույն բանը խոսեց Պետրոսը, որ նրա խոսելով մենք բժշկվեցինք։ Եվ ես հիմա խոսում եմ խոսք բոլոր հիվանդությունների վրա, հեռացեք Հիսուսի անունով, որովհետև ամեն հիվանդությունը դա սատանայի սուտն է, ճշմարտությունը, մարգարեությունը, որ գրված է Եսայա 53-ին դու, և Հիսուսը խաչվեց, և Հիսուսի վերքերով
ամենքս արդեն բժշկվեցինք եւ ես բժշկություն եմ խոսում ամեն մարդու վրա բժշկություն եմ հռչակում Հիսուսի անունով եւ Հիսուսի վերքերի փաստի պատճառով դու բժշկված ես դու առողջ ես Հիսուսի խոցերի իրականությունով Հիսուսի վերքերի զորությունով դու բժշկված ես հայացքդ արի Հիսուսին հայացքդ բարձրացրու խաչը նայիր Գողգոթային այսօր էլ Հիսուսի վերքերը քեզ համար զորություն ունի որովհետև արդեն դու բժշկված ես եւ արյունը Հիսուսի այսօր էլ թարմ է որպես ամենակարող պահան պաշտպանություն եւ հռչակում է Հիսուսի արյունը թարմ ամբողջ աշխարհում գտնվող ամեն մարդկության համար սկսած Հայաստանից սկսած հայ ժողովրդից Ռուսաստանից Եվրոպայի վրա Ամերիկայի վրա Աֆրիկայի վրա ամբողջ աշխարհի պետությունների վրա երկրագնդի վրա երկիր մոլորակի վրա համայն մարդկության համար խոսում եմ Հիսուսի փրկարար արյունը թող ողորմություն անի արյունը Հիսուսի որ խոսում է ամեն արդար արյունից առավել թող այսօր երկնքում խոսի համայն մարդկության փրկության համար եւ ավետարանը թող քարոզվի բովանդակ տիեզերքովներ Հիսուս Քրիստոսի անունով ամեն Փառք Հիսուսին Ամեն դուք վրասով որդին այսօր հոգվիկ ես բժշկիկ ես եւ ազատագրի Դուստուր վրասով հոգին Աստծո հոգին այսօր հոգվիկ ես
Կարդիրոջը, եղեք օրտված, չվախենակ ոչիչից, չվախենակ ոչ մի ժամանակներից, ոչ մի բանից, մի վախեցեք, մնացեք Տիրոջ հետ, ամենակարևորը Տերն է, մնա Տիրոջ հետ, կատարիր Տիրոջ խոսքը, մնա Տիրոջ դավանության մեջ, սրբության մեջ, նրա կամքի մեջ և կտեսնես, որ Տիրոջ համար անհնարին ոչինչ չկա։ Եվ այսօր խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, թող այսօր լինի քո մտքի մեջ, քո սրտի մեջ, քո հոգու մեջ, քո բնակարանին և թող քո բնակարանին ոչ մի չար բան չմոտենա։ Աստծո խաղաղությունն ենք այսօր մաղթում ձեզ։ Մնացեք Աստծո օրհնության, Աստծո խաղաղության և շնորհքի մեջ և թող Աստծո շնորհքը առատանա ձեր կյանքի մեջ այսօր և հավիտյանս հավիտենից ամեն։ Կհանդիպենք ուղիղ եթերում չորեքշաբթի օրը ժամը 7-ին։ Մնացեք խաղաղությամբ և Կիրակի օրը նորից ժամը 11-ին օնլայն ծառայություն կանենք, բայց աղոթենք, որ ամեն բան անցնի, որ այս ժամանակները անցնեն և Աստված բարի է, ամեն։ Տեր օրհնի ձեզ, մեր ծառայությունն ավարտված է։